Bağıncan girem. Avan vartanan ne gir. Lav հիշողություններ հիշեց։ Ճիշտ ասած ինչ լավ էր որ երեք այստեղ ներկա չէիք դատավորին ներկայացնելու կամ վատեր որտեվ կարող է պատասխանեք, որովհետև երեք ելույթների մի կարևոր մաս իշխանական նվիրված էր Հայաստանում ընտրությունների կեղծելու 95-96-98 այդպես բոլոր տարիների խորհրդանշականներ Տիգրան Մուկուչյաններ 95-96-ի կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ երեք ներկա էր, հետո նաև դուք պարոն Ջանգիրյան, ուղղակի ուզում եմ հարց ուղղել։ Դուք երբևէ ընտրակերտիկների մասնակցել եք 95-96-98 թվականների 2003 չեմ ասում արդեն զինդական 8-ին իրար հետ ենք չեմ մասնակցել ամեն ինչին շատ լավ մի բան եմ ձեզ ասեմ օրինակ ինձ վերագրվում այնպիսի բաներ որոնց հետ ընդհանրապես առնություն չեմ ունեցել մասնավորապես 96 թվի ընտրությունների հետ բացարձակ նույնիսկ քվեարկության չեմ գնացել բայց Բոլորդ կարծում եք, թե ես շտաբ եմ ղեկավարել, ընտրական հանձնաժողովի նախագահ եմ եղել, չէ՞։ Բացարձակ որևէ մասնակցություն չեմ ունեցել, ստուգեք։ Եթե պարզվի, ես նույնիսկ քվեարկության եմ գնացել, ես իմ պաշտոնից հրաժարական եմ տալի։ Այնպես որ իմ անվանը շատ բաներ է կապվում, չգիտեմ, գուցե ճակատագիրս է այդպիսին, գուցե ազգանվան հնչեղությունն է։ Ձեր անունների հետ էլ շատ բաներ կապվում, չէ՞, բայց դուք էլ որոշ դեպքերում Դեղ չեք։ Հիմա ինչ կարող է անել ընտրական հանձնաժողովի թեկուս կենտրոնական նախագահի տեղակալը։ Դու կարող եք ասել։ Ունի մի ձայն, ոնց որ 24 թե 26 անդամ էր, եթե չեմ սխալվում, 95 թվականին։ Եվ մեծ հարգարժան մարդ էր պարոն Ամիրյանը, հսկայական փորձով, տարիքով, քաշով եւ այլն։ Եվ ինչ պետք է աներ այդ հանձնաժողովի նախագահի տեղակալը, որ այդպես ուրճացնում են եւ այլ եւ այլ։ Ես հասկանում եմ այդ թվականներին ձեր կուսակցության այդ չմասնակցելու խնդիրը եւ այլ եւ այլ, բայց որևէ առնչություն չեմ ունեցել։ Նաեւ 98-ին, որ ձեր հետ ենք մասնակցել, չէ՞, վստահ եմ, որ էլի առնչություն չի եղել, որովհետեւ այդպես է եղել։ Ահա Արձագանք պարոն Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, ընտրությունների կերտելու մասին երեք ելույթներում ես չէի ասում, որ դուք քննարկեք։ Ինչ կարևոր է ասել։ Ազգային ժողովի նախագահից սկսած, որ այդպեսի բան չի եղել։ Շարունակեմ, ավարտեմ խոսքս։ Պատահարման սկզբունքով ուրեմն պարոն Ջանգիրյան, խնդրում եմ երբեմն փոխանցել, որ օրինակ ձեր անվան շուրջ, որ ասեք ոսը ներկան իրականությանը չեն համապատասխանում, եւ Արմագեդոններ նկարագրել, թե ինչպիսին են ամեն ինչ վատ եղել։ Կոնկրետ ձեր օրինակով դուք հերքում եք։ Ուրեմն բացահայտման սկզբունքով նույնպես կարելի է հերքել։ Շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, ես ի սկզբանե սկզբում հայտարարեցի, որ տարբեր հատվածների միջև ես դալիճում ընթացող քաղաքական քննարկումներին ոչ մասնակից եմ լինելու, ոչ կարող եմ մասնակցել, ոչ էլ կմասնակցեմ։ Եվ որևէ դիրքորոշում այդ հարցերի հետ կապված չեմ ասում։ Դուք իմ անձի հետ կապված եք հարցնում, ես էլ ասում եմ, այդպիսի բան կամ եղել է, կամ չեղել։ Այսքանը։